Պուտին-Ալիև Փաշինյան հանդիպումը, որը ցավոք սրտի այս 2 ամիս է հուզականության դաշտից եւ ինչ-որ ոչինչ չնշանակող ինչ-որ պրեստիժի, այսպես ասած հպարտության կամ իբր թե կեղծ արժանապատվության դաշտից այդպես էլ չի տեղափոխվում նյութական, շոշափելի, հաշվարկելի դաշտ եւ այդպես էլ չեն փորձում այս 2 ամսվա ընթացքում ուրեմն էական ըստ էության հարցեր բարձրացնել, այսինքն 3-ով հանդիպեցին կոպիտ ասած, մեզ որտեղ նրանք գցեցին։ Այդ 3-ով հանդիպումը մեզ որտեղ է գցում, որտեղ է վնասում։ Ոչ թե մենք հերթական անգամ ստորացանք, հա, տենց դատարկ եւ մանկամիտ բանով, ձևակերպումներով, ինչ որ ասած արժահամակարգով դեռահաս, այլ ռեալ հաշվեք, որ մենք լուրջ մարդիկ ենք, որոնք այնքան կայացած են կյանքում, որ որևիցե մի բան իրենց չի կարա, եթե ստորացնի, հա, եթե դու շատ լավ, շատ ձիգ, լուրջ ապրածով, անցյալով, աշխարհով հայտնի լինելով, դու գիտեն քեզ, որ դու դեմք ես, դու արժանապատվության կրող ես, դու բարոյական ես, դու համընդհանուր համամարտկային արժեքների համար պայքարող ես, քեզ ոչ մի քայլ, անգամ եթե գան կներեք արտադրության համար, գան, չգիտեմ, տրորեն կոշիկները սրբեն քո վրա անցնեն, դրանով դու չես ստորանում, հա, դու կայացած ես այն աստիճան, որտեղ ստից բաներով դու չես ստորանում, բայց իոք փոխանակ այս սրան փոխարինվի, այսինքն սրան պետքա փոխարինվի նյութական, մեզ որտեղ գցեցին, հավաքվեցին, ինչ ասեցին, տարածաշրջանում պետքա ճանապարհները բացվեն, տարածաշրջանում ենթադրենք, իսկ տարածաշրջանում որտեղ է ճանապարհները, փակ եկեք հասկանանք, ռեալ, օրինակ Ադրբեջանը Ռուսաստանի հետ կապերի խնդիր ունի, Հայաստանով պետք է անցնի Ադրբեջանի Ռուսաստանի կապը, կամ Ադրբեջանը Իրանի հետ խնդրեմ ունի, կամ Ադրբեջանը չի կարող Վրաստանի միջոցով եւ Իրանի միջոցով հաղորդակցվի Թուրքիայի հետ, կամ չի կարողանում Իրանի միջոցով հաղորդակցվի Նախիջևանի հետ, հույսը մնացել է Մեղրին ու Հայաստանը, հա, ու դուք սրան հավատում եք, հասկանում եք, մենք սրան հավատում ենք, մեզ այս ոչնչով չհիմնավորված ուրեմն թեզը մատուցում են իբր թե ճանապարհների ապաշրջափակման համար Նիկոլ Փաշինյանը, Ալիևը եւ Պուտինը հանդիպեցին, գերիների հարցն էլ մնաց էլի երկրորդական որպես բան։ Հասկանում եք խնդրեմը որն է, այ ընկեր, տարածաշրջանում Իրանը, Թուրքիան, Նախիջևանը, Ադրբեջանը, Վրաստանը, Ռուսաստանը բոլորը իրար հետ կոմունիկացիաների խնդիր չունեն։ Բոլորն իրար հետ կապված են մեկի փոխարեն մի քանի ճանապարհներով։ Հայաստանը այստեղ ինչով կարող է հետաքրքրի Ալիևին եւ Պուտինին։ Ասենք գիշերը չեն քնե, մտածել են ոնց անեն Հայաստանի համար ճանապարհ ապաշրջափակեն, ու սա մեզ տենց են ներկայացնում, որ գիտես ինչ կա, ահա մենք Նախիջևանով դեպի Իրան երկաթգիծ կունենանք։ Իսկ ներողություն, Ալիևի ինչին է պետք, որ մենք Նախիջևանով դեպի Իրան երկաթգիծ ունենանք։ Էլի պատասխանա հնչում, որ գիտեք ինչ կա, այստեղ կարևոր է, որ Մեղրիով Նախիջևանը կապվի բանին Ադրբեջանին, իսկ չի կարողանում, ասենք նույն Նախիջևանը Իրանով կապվի Ադրբեջանին, կամ Թուրքիան չի կարողանում կապվի Վրաստանով, լավ է կարողանում, լավ է կապված է եւ երկաթգիծներ կա, գիտեք, չէ՞, Կարս, Ախալքալակ եւ չգիտեմ, միջև Ադրբեջան, երկաթգիծ կա, Հայաստանը շրջանցող բազմաթիվ ուղիներ կան բոլորի միջև։ Ինչի համար են այսօր մեր գլխին ինչ են սարքում, որ անունը դնում են ճանապարհների ապաշրջափակում։ Այս հարցը կարանք մի հատ մենք որպես խնդիր ձևակերպենք, հետո անցնենք հաջորդ քայլին այդ հարցի լուծմանը։ Բայց նախ պետք է այս հարցը ձևակերպենք։ Նախ պիտի հասկանանք, որ մեզ վնասում են շոշափելի արժեքներով, մարդկային կյանքեր, տարածքային կորուստներ, չգիտեմ, հեկտարներ, հողեր, ջրեր, հանքեր, շոշափելի նյութական վնաս է մեզ հասցվում եւ այս նյութական վնասից ուշադրություն շեղելու համար անընդհատ նույն խոսակցությունն է արժանապատվություն, կեղծ արժանապատվություն, հերթական անգամ մենք ստորացանք։ Չէ, հերթական անգամ մենք չստորացանք, հերթական անգամ մեզ հիմարի տեղ դրեցին։ Հերթական անգամ մեզ կերակրեցին են խոտը տեղեկատվական, որոնցով ամբողջանում է մեր անդեն, այսպես ձև իրավունքներից զուրկ, այսպես մի հատ զանգված լինելը,
ազգ, ժողովուրդ կամ պետություն լինելու փոխարեն։ Վարչապետը տվյալ դեպքում իմիտացիա է ստեղծում իշխանության, իմիտացիա ստեղծում հայկական կողմի կամ հայ ժողովրդի ներկայացվածության այդ ուրեմն բանակցությունների մեջ իբրև թե ինքը ներկայացնում հայ ժողովրդի, իրականում ինքը հայ ժողովրդին չի ներկայացնում եւ իրականում այնտեղ ոչ ոքի հետաքրքիր չի հայ ժողովրդի կարծիքը։ Ալիևն իրեն շահավետ որևիցե էլի եմ ասում ճանապարհային լուծում այնտեղ Ալիևը չունի, որովհետեւ Ալիևը ինչ ճանապարհային հարց ում հետ որ ուզում է առնչվի, ինքը այդ բոլոր հարցերում առնչվում է։ Իրանով Նախիջևանի հետ, Վրաստանով Թուրքիայի հետ, Իրանով Թուրքիայի հետ, Ռուսաստանի հետ ընդհանուր սահման ունի, ընդհանրապես խնդիր չունի, Ալիևը ինչ է Հայաստանից ճանապարհային տեսանկյունից ստանում ըստ էության, ոչինչ։ Բայց մեզ ներկայացնում են իբր թե իրանք մի հատ միջազգային համաշխարհային օվկիանոսի մեջ են, ու սենց մի հատ կղզի կա Նախիջևան, մի հատ էլ կղզի կա Ադրբեջան ու միակ կապող միջանցքը կամ կամուրջը այնտեղ Հայաստանն է։ Տես բան չկա կամ Զանգեզուրն է։ Տես բան չկա։ Դուք հասկանաք քարտեզը վերցրեք, նայեք, տենց բան կա։ Մտ նայեք, էլի տենց բան կա, մենք միակ ավելին գործող ուղիներ կան, թե երկաթգիծ գործող, թե ճանապարհային ուղիներ կան գործող, բոլոր այդ ուղիները Հայաստանը շրջանցելով վաղուց կառուցված են։ Գազատարներ կան, տենց ամեն ինչ կառուցված է վաղուց։ Մեզ այստեղ որտեղ են ուզում գցեն հարգելիներս, պատասխանեն որտեղ։ Եկեք այդ հարցին պատասխանեմ, հա, որ ինչի գերիների հարցը մնաց, որտեղ գերիների հարցը մի հատ լծակ է, շոշափելի լծակ է, մեզ ճնշում բանացնելու, մեզ որպես ժողովրդի ճնշում բանացնելու։ Մեր թույլ տեղը, այսպես ասած, գտել են եւ սեղմելու են այդ թույլ տեղի վրա։ Իսկ իրանց խնդիրը Հայաստանը վերցնել, Հայաստանից վերցնել ինքնիշխանությունը, իբրև թե ռուսական բարեկամության եւ ադրբեջանական, թուրքական իբրև թե հարևանության անվան տակ։ Բայց այդ մարդիկ եկել են Հայաստանը վերցնելով։ Ինչու? Որովհետև Հայաստանը իրականում միջանցքը հանդիսանում եւ միշտ հանդիսացել, իրականում կամուրջը հանդիսանում եւ միշտ է հանդիսացել Իրանի, Վրաստանի եւ Սև ծովով Եվրոպայի միջև որպես գազային, գազատարային ուղի, էներգակիրներ տեղափոխելու ուղի։ Թուրքերն ու ադրբեջանցիները ռուսների հետ մի գիծ են մշակել, որոնցով իրանք էներգակիրներն են հանում Եվրոպա, վաճառում, որով շրջանցում են Հայաստանը որպես տարանցիկ երկիր եւ Իրանը որպես էներգակիր ունեցող երկիր։ Ամերիկյան նոր իշխանությունները կարան Իրանի վրայից որոշակի սահմանափակումներ, սանկցիաներ թույլատրել կամ հանել։ Ու այդ դեպքում նորից գալիս է Իրանը Եվրոպային գազ ծախելու, գազ մատակարարելու մեծ պոտենցիալ ունեցող երկիր, որը այդ գազը չի կարա անցկացնի Թուրքիայով, որովհետև կոնկուրենտ է, Ադրբեջանով չի կարա, որովհետև մրցակից է, եւ Հայաստանը Վրաստանի միջոցով եւ Սև ծովով, այսպես ասած, օրինակ, հա, սա մի բան է, մի նպատակ ընդհանրապես։ Հայաստանը բավականին հետաքրքիր ճանապարհ է։ Այս ճանապարհը, որպեսզի չլինի սուվերեն, չլինի ինքնիշխան, թուրքերը, ադրբեջանցիները եւ ռուսները, այս ճանապարհը հիմա պետքա իրար այսպես փոխանցումներ պասեր տալով, թուրքն դից կվախացնի, ռուսը դից կգա որպես փրկիչ, ադրբեջանը դից որպես խուլիգան, ռուսը այնտեղ որպես ժանդարմ, այստեղ տարբեր դերեր խաղալով մեզ պիտի հիմարի տեղ դնեն եւ Զանգեզուրում Հայաստանում, այսինքն այն ուղին, որով կարա իրանական գազը դուրս գա Եվրոպա, այդ ճանապարհը պետք է իրանցով անեն։ Ու սա մերկապարանոց հայտարարություն չի, սրա մասին արդեն եղել են քայլեր, սկսած նախորդ տարիներից, եթե ուշադրություն դարձնեք հայ-իրանական բանակցությունները գազի տարանցիկ ուղի որպես ուրեմն հանդես գալու, Հայաստանը որպես տարանցիկ երկիր հանդես գալու առումով, նայեք եւ այդ բոլոր բանակցությունները եղել են ինցիդենտներով, Հայաստանի համար եղել են ինցիդենտներ, պատերազմական, Հայաստանի նկատմամբ եղել է ագրեսիա, ներքին կամ արտաքին, բայց եղել են ինցիդենտներ։ Ավելին գազամուղն էլ, որ եկավ հասավ Հայաստանի սահման, Ռուսաստանի պահանջով տրամաչափը փոքրացավ գազատարի, որովհետև այդ գազատարը իրավունք չուներ որպես տարանցիկ գազատար հանդես գալու, այլ պիտի լիներ որպես Հայաստանի կարիքները նվազագույնս հոգալու համար, ու ռուսական ճնշումը սրա վրա ուրեմն այն գլխից կա։ Հիմա փոխանակ մենք սա հասկանանք, որ Նիկոլ Փաշինյանը ընդամենը գնացել է ժամանակաշահ, ոնց որ պատերազմում
մենք 100%-ով պարտվում էինք, լսեք իդեպ ազգային անվտանգության նախավերջին տնօրենի ուրեմն հարցազրույցը, որով ինքը ասում է, որ ամսի 19-ից սկսած ազգային անվտանգության տնօրենը չի հասկանում, թե պատերազմն ինչի է շարունակվում, եթե մենք 100%-ով պարտված ենք։ Եթե այսպես թե այնպես պարտված ենք, ամսի 18-ից 19-ից հետո, այդտեղ կասկած այլևս չկա, 100%-ով իմանալով, որ մենք պարտվում ենք։ Լսեք ազգային անվտանգության տնօրենի հարցազրույցը, 100%-ով գեներալիտետը գիտի, գենշտաբը գիտի, բոլորը գիտեն, որ նախարարը գիտի, բոլորը գիտեն, որ պարտվում ենք ու բոլորն ասում են Նիկոլին, որ այստեղ միակ պատերազմը կանգնացնելը միակ խելամիտ ուղին է անդառնալի եւ դառնալի կորուստներից խուսափելու համար, բայց Նիկոլը 20-25 օր զբաղացրեց մեզ ինչ որ հայրենասիրական ֆիդայական ուրեմն բանը լոզունգներով ու ինչ որ ծրագիր իրականացրեցին այդ 20-25 օրվա ընթացքում, որի հիմնավորումը միջև հիմա էլ չեն տալի եւ թե ինչ էր ստվերում տեղի ունենում, ելի այդ հիմնավորումը չեն տալիս։ Այնպես էլ հիմա Նիկոլը զբաղացնում է։ Գալիս են ժողովրդի համար ատելի, ժողովրդի համար իրենց դեմքով, իրենց գոյությամբ անընդունելի գործիչներ, միտինգ են անում իբրև թե Նիկոլի դեմ, ժողովրդի մի մասը սրանից ասում է լավ, սպասում ենք Նիկոլին մոտիկ կանգնեն, որովհետև այս սրանք ավելի սարսափելի են, որ գան Նիկոլից երբեք չենք ուզում վերադառնանք այս անցյալին, գալիս են ինչ-որ գործիչներ ամրապնդում են Նիկոլի դիրքերը, Նիկոլն է ժամանակ է շահում, ստեղանդակ գնում պայմանագրեր է ստորագրում։ Ու դեռ ինչեր պետք է ստորագրի, դա էլ հարց է։ Բայց նա ժողովրդին չի ներկայացնում։ Նա Հայաստանի Հանրապետության ժողովրդին Հայաստանի Հանրապետությունը չի ներկայացնում, Հայաստանի Հանրապետության շահերը չի ներկայացնում, ինչպես Հայաստանի Հանրապետության շահերից չգործեց պատերազմի վերջին 20-25 օրը։ Պատերազմի վերջին 20-25 օրը Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ արել է, բոլոր գործողությունները վերցրեք նայեք։ Զորակոչը ֆլեշմոբի վերածել, չգիտեմ ինչ որ ճանապարհներ փոխանակ փագեն դեպի Հադրութ գնացող ճանապարհներ են փագում Եվրոպաներում, ինչ որ, չգիտեմ, միտինգներ են անում, երբ որ երկրում պատերազմա, Նիկոլ Փաշինյանը առավոտից երկուն խոսում է Եվրոպաներում կամ Ամերիկաներում ընթացող միտինգներից, հայ համայնքի կողմից իրականացվող։ Այնինչ երկրում նահանջում է, օր-օրի բանակը նահանջում է։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը երկար ժամանակ է, եւ ոչ միայն Նիկոլ Փաշինյանը, այլև նաեւ այն ընդդիմադիր իրենց հրշակած ուժերը, որոնք իբրև թե Նիկոլ Փաշինյանի հետ հակա են։ Սրանք բոլորը մի համակարգի մեջ են գործում, եւ այդ մի համակարգը մեր շահերի ոտնահարումն է, Հայաստանի սուվերենությունը վերջնականապես ռուսներին, թուրքերին, ադրբեջանցիներին ու չգիտեմ ընդեղ էլ ովքեր են, նրանց հանձնելն է։ Հայաստանի շահը ոտատակ տալն է։ Ու մամուլն էլ իբրև թե ոչ նիկոլական, այտենց անմեղսունակ վերնագրերով ու հայտարարություններով հանդես կգա առանց որևէ խորքային վերլուծության։ Ոչ մի խորքային վերլուծություն չկա։ Ոչ մի շոշափելի նյութական վնասների մասին խոսք չկա։ Կենթանի ուժի, մարդկային կյանքի, մարդկային զոհերի, գերիների մասին որևիցե ռեալ գործողություն չկա։ Ամբողջ խոսակցությունը գնում է ինչ-որ բարոյա հոգեբանական դաշտում։ Կեղծ արժանապատվության դաշտում։ Ինչ գործողության կոչ են անում, ասում է հանուն ինչ որ ամոթ է, որ չստորանանք, որ մի ամբողջ երկիր տուրն են տվել, էդի հետ, որ հենց հիմա Զանգեզուրը, ել եմ ասում, դա լուրջ միջանցք է դեպի Եվրոպա գազային նոր ուղի հանելու, գազային նոր ուղու որպես նոր ուղի, լուրջ կամուրջ է։ Դա որպես այդպեսին չի ներկայացվում եւ հեքիաթ են պատում, թե գիտեք ինչ կա, Նախիջևանն ու Ադրբեջանը վերջապես ուզում են իրար միանան, ուրիշ ճանապարհ չկա։ Ու հեքիաթ են պատում ու 2 միլիոն մարդ լայեղ չի անում, բացի եւ մի հատ քարտեզ նայի։ Իրոք Ադրբեջանն ու Նախիջևանը իրար հետ կապ չունեն ու մնացել էր միայն մեղրիով ճանապարհը։ Մենք պիտի հասկանանք, որ մեր գերեվարված զավակները դրանք մեր թույլ կողմն են։ Դա այն կետն է, որի վրա սխմում է Ռուսաստանը, Ալիևը, Նիկոլը։ Հիմա մենք ասում ենք, հասունացնում ենք հարցը, չէ, գերիների հարցը ինչ ա լինելու, վաղը երգիրը տուրը կտան, դիմացը գերիների հարց կլուծեն, որը վաղուց պիտի լուծված լիներ։ Կասեն, տեսակ մենք գործ արեցինք։ Հասկանում եք, դա թույլ կետն է, որի վրա մեզ հետ վարվում են որպես անդեմ իրավունքներից զուրկ չձևավորված մի հատ զանգվածի։
Այնինչ այդ հարցը վաղուց պիտի լուծված լիներ, վաղուց։ Այնինքեր չեմ գալի ոչ մի հանդիպման, չեմ մասնակցում ոչ մի քննարկման։ Ուրեմն 8-րդ կետը ոչ մի ձևով դուք չեք կատարել, 9-րդ կետի արդեն հանձնաժողովներ եք ստեղծում, որ 9-րդ կետը ոնց պիտի կա։ Մի գնա անգեր ջան, ինչ ես վախենում։ Մի գնա, իսկ եթե այդքան դուխ չունես ու քաշ չունես չգնալու, հրաժարական տուր։ Այլևս պարզ է, չէ՞ որ Նիկոլը ցանկացած պահի կարար հրաժարական տալ։ Հեղափոխությունն արեցիր, եկալ իշխանության տեսալ Ղարաբաղյան հարցը, մայիս ամսից մինչև նոյեմբեր, դեկտեմբեր, դու տեսա որ Ղարաբաղյան հարցը մի հատ լուրջ խրթին կծիկ է, որը քո խելքի բանը չի, հրաժարական տայր։ Նոր ընտրությունների չգնայր։ Նոր ընտրություններ ապահովեիր առողջ ուժերի համար։ Դու խի գնացիր, որովհետև դու ծրագիր էիր կատարում, որտեղ իշխանությունը քեզ տրված էր, որտեղ քեզ տրված էր ժամանակ շահել, խաղալ եւ այս ժողովրդի այսպես ձգձգել։ Եվ եթե այդ երկու տարվա մեջ որ լավ բաներ տեղի ունեցան, ապա փաստորեն լավ բաները նախապատրաստում էին մեծագույն արհավիրքի, հա։ Տենց է դուրս գալիս։ Կամ վերկացեք բացատրություն տվեք, այս բոլոր հարցերին բացատրություն տվեք։ Ու ելեմ ասում գերիների հարցը, պատանդների հարցը, ոչ միայն գերիներին, այլև պատանդ, այսինքն պատերազմից հետո մարդիկ զենքի ուժով ռուս խաղաղապահների քթի տակ։ Էս էլ է կարևոր ընդգծել։ Ռուս խաղաղապահների քթի տակ մի քանի տասնյակ զինվորների պատանդի տեղ վերցնում են։ Ու թույլ կետ է։ Ռուս խաղաղապահն ու այդ գերի վերցնողը նույն թիմից են խաղում։ Նիկոլն էլ գնում կանգնում է այդ թիմի հետ բանակցություն, այդ նույն սեղանի շուրջ նստում քննարկում է։ Մի տեսակ խռովկան կեցվածք ընդունելով։ Մինիմալ դերասանական հմտություններ։ Ու վերջ։ Շոշափելի մի բան մենք զգացինք, ոչ։ Իրանք շոշափելի արդյունքի հասնում են, այո, ինչ արդյունքի։ FSB-ով մտնելու են Զանգեզուր։ Իբրև թե Նախիջևանի եւ Ադրբեջանի դեպ ճանապարհներ վերահսկելու համար ռուսական զինվորականներին մտցնելու են Զանգեզուր։ Ժողովրդի մի զգալի մասն էլ գրկաբաց ընդունելու է, որտեղ ժողովրդի մի զգալի մասը, ես իմ ասածներից անգամ այսպես ընդհանուր որևիցե եզր չի գտնում գաղափար կազմելու։ Ու լինելու է էլի նույնը, ինչ որ լինելու է։ Հասկանում եք, կայացած մարդու համար, կայացած երկրի ազգի պետության համար նման գործողությունները ամենևին չեն կարող նրա վարկանիշի վրա ազդել կամ նրա ինքնագնահատականը բեկել, փոխել։ Դա անհնար է։ Հասկանում եք, միայն խեղճուկրակները կարան տենց այդպիսի խեղճուկրակների կողմից, ասենք ինչպեսին ենթադրենք ադրբեջանական փնթի զինվորներն են, հա, ինչ որ արտահայտություններ իրանք թողեն, մենք էլ այստեղ այլայլվենք։ Հասկանում եք, դա շատ տենց շատ էժան բան է, էլի, բայց ինչու սահմանների հարցը չքննարկվեց, որովհետև սահմանների խնդիր չկա, պետք է Զանգեզուր մտցվի ռուսական բազա, FSB, ռուսական զորք, ռուսական իշխանություն, ռուսական զենք։ Զանգեզուրը պետք է փակել այնպես, որպեսզի Իրանը չկարողանա Զանգեզուրով դեպի Վրաստան, դեպի Սևծով կամ չգիտեմ դեպի ուր դուրս գա։ Ոչ մի ձև։ Այստեղ խնդիրը Զանգեզուրը գրավելն է, հասկանում եք։ Նժդեհը մի մոռացեք, Զանգեզուրը դա մենակ թուրքերից չէր պահում։ Նա Զանգեզուրը նաև ինչ որ տեղ ռուսներից էր պահում, ժամանակին։ Հասկանում եք, հիմա եկել են այդ Զանգեզուրը ռուսը պետքա վերցնի։ Դրա համար Ադրբեջանը խաղում է որպես իբրև թե վտանգ, պահանջատեր, ճանապարհ է ուզում, պայման են կապել, ինչ որ պայմանագրի մեջ հայտարարության մեջ կետ է ֆիքսված, եւ մարդիկ անում են ինչ որ իրենց խնդիրն է անելու, ինչ կա դժվար է դա հասկանալ։ Ինչու մեր խնդիրները չլուծեցին այդ մարդիկ, իրանց խնդիրները լուծեցին։ Դե որովհետեւ այդ մարդիկ կարողանում են մեզ մի երկու հատ ստից ինֆորմատիվ բանը յոնջայով դարձնել բան կառավարելի եւ հեշտ մանիպուլացնել կարողանում են, դրա համար էլ զբաղվում են դրանով։ Եթե այդ մարդիկ տենային որ ոչ մի ձև, այդ թվում Նիկոլ Փաշինյանը մեզ չի լինում համոզել, այսօր մարդիկ լիքը մարդիկ պաշտում են Նիկոլ Փաշինյանին, որովհետեւ ատում են նախկիններին։ Լիքը մարդիկ էլ հենց նախկինների համակիրներն են եւ ատում են Նիկոլ Փաշինյանին, բայց դրանք բոլորը մի այսպես արգի մեջ պետքա լցնել սովետական ժամանակ տես բան կային պասիլկաներ ու ուղարկել Ռուսաստան գնացեք ժողովուրդ ջան այնտեղ զբաղվեք շփվեք իրար հետ Հայաստանում մարդիկ որոնք հավակնում են իշխանության գալ ընդդիմադիր դաշտից եւ այլն գնում Ռուսաստան են հանդիպումներ անում գնում են Պուտինից ինչ որ բան ստանալ փոխանակ կան Հայաստանի Հանրապետության քաղաքացուց բան
դաբրո ստանան, որտեղ Հայաստանի Հանրապետությունում ուզեք չուզեք, մեկ է, մենք ամեն ինչ անելու ենք, որ իշխանության ակունքը լինի ժողովուրդը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին է իշխանության ակունքը։ Ռուսաստան գնալ պետք չի, Հայաստանի քաղաքացու հետ շփվել է պետք։ Խորհրդարանական եւ ոչ խորհրդարանական լիդերներին եմ ասում։ Բայց դուք վազելով գնում եք տենակ ռուսները ինչ կասեն։ Հաջողի ուրեմն սաղդ գնացեք ռուսները թող ասեն, դուք էլ ասեք, լսեք, խոսացեք, այտենց մենք ստեղ թողեք մեր երկիրը կառուցենք։ Մեր կոտրված ողնաշարով, այսպես քրթեքաշ մեր հարցերը լուծենք, ու մենք կլուծենք։ Մենք դա կլուծենք։ Բայց կարևորը հասկանալ, որ նյութական վնաս են մեզ տալիս, շոշափելի, հասկանում եք, սահման, հող, ռեսուրսներ ու հիմա էլ գլխավոր խնդիրը Զանգեզուրն է։ Պետք է Զանգեզուրը Իրանի հետ այդ սահմանը, որ մենք ունենք, պոկել մեր իշխանությունից, մեր գերիշխանությունից եւ դնել ռուսական զինվորների իշխանության տակ, Պուտինի իշխանության տակ, Ադրբեջանն էլ տեղից կօգտվի, որովհետեւ ելի եմ ասում, Ադրբեջանը ռուսների հետ այսօր գազա ծախում Եվրոպային, շրջանցելով բլոկադա անելով Իրանը։ Այս մարդիկ չեն ուզում զրկվեն իրանց այդ եկամուտներից։ Այս մարդիկ չեն ուզում Իրանը դուրս գա շուկա։ Ու այդ մարդիկ իրանց գազամուղներն ու գազատարները արդեն լուծել են, վաղուց կառուցել են Հայաստանը շրջանցելով։ Եվ այստեղ Հայաստանի, Իրանի ու նաև Եվրոպայի, որպես լրացուցիչ առաջարկող եւ հետեւաբար նաև շուկայի օրենքներով գների վրա ազդող Եվրոպային է ձեռ տալիս, որ ասես մի ուղի լինի։ Ու հիմա ամեն ինչ անելու են, ելի եմ ասում, մեր թույլ տեղերը, մեր ատամները նրանք վաղուց են հաշվել։ Մեր թույլ տեղերի վրա ստեղմելով ամեն ինչ անելու են, որովհետեւ մեր ձեռքից Ռուսաստանի այսպես թամադայությամբ խլեն Զանգեզուրը։ Քարտեզով չէ, պայմանագրերով։ 100 տարի այստեղ պետքա լինի այսպիսի ասֆալտած ճանապարհ, ու այդ ճանապարհը պետք է նստի FSB-ն։ Վաղը կգաս կասես տեղից պետքա գազամուղ անցնի, կասի այդ ճանապարհը չի կարա գազամուղը հատի, որովհետև այդ ճանապարհը FSB-ի, չգիտեմ, սուվերենության տակ է, ասենք թե Ռուսաստանի։ Հասկանում եք ինչա կատարվում։ Եվ Նիկոլի այդ պարտվողական պահվածքը, կեցվածքը եւ այլ գործողությունները ինչ որ բան է փոխում մեր երկրում։ Ոչ, չէ, Նիկոլը շարունակում է մնալ վարչապետ, շարունակում է հանդիպել եւ Պուտինը շարունակում է սեղմել նրա ձեռքը, ճիշտ է։ Ճիշտ է։ Այսինքն այստեղ չի կարելի ասել Նիկոլի պարտվողական։ Նիկոլը հենց թարցի պես այնքան հաղթողական է, որ էլ չասած, մենք ենք պարտվողական։ Նիկոլը այն թիմում է, Ալիև Պուտին թիմում է։ Իրանց թիմը մեզ կրել է։ Հասկանում եք։ Ու մենք առնվազն խելքի գալու ժամանակ դեռ ունենք։ Առնվազն խելքի գալու։ Եթե ոչինչ հենց այսօր կամ առաջիկա ամիսներին մենք չենք կարող փոխել Արցախյան պատերազմում, մենք կարող ենք գոնել խելքի գալ այս առաջիկա օրերի, շաբաթների ընթացքում եւ հասկանալ, որ այդ եռյակը, որոնք ստորագրում էր այդ պայմանագրերը, ստորագրում էր շրջանցելով Մինսկի խումբը, որը ամբողջ աշխարհի կողմից ճանաչվել էր որպես Ղարաբաղյան հարցի լուծման միակ ձևաչափ, միակ լեգիտիմ ձևաչափ։ Այդ ձևաչափը շրջանառող, շրջանցող այս խումբը Նիկոլ, Ալիև, Պուտին մեզ բոլորիս գցել են, մեզ բոլորիս հաղթել են։ Նիկոլը պարտվողական չի, դա իր դերն է տենց։ Նիկոլը հաղթել է իր գոլեգաների հետ, Ալիևի եւ Պուտինի հետ, հաղթել է մեզ, հասկանում եք, ու շարունակում է հաղթած ունենալ, հաղթած պահել։ Կարանք մենք այդ խելքի գանք, թե չէ։ Ու մենք ընկել ընտրում ենք սրանց միջից որն է լավը, որն է վատը, որից վախենանք, որից չվախենանք։ Վայոց ձորից քեսա կխփի, Արարատից սենց վտանգ կլինի, չգիտեմ եսի որտեղից կլինի, հասկանում եք։ Նիկոլն էլ ոչինչ չի անում, Պուտինն էլ հեսա կգա մեզ կփրկի։ Հասկանում եք, մեր ինչքան ենք սահմանափակվել, մեր Մինսկի խումբ մի հատ հիշեք, Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, Ֆրանսիա, այնտեղ էլի լիքը համանախագահներ էս երեքն էին։ Մի հատ պատկերացրեք այս միակ լեգիտիմ ֆորմատը, մանդատ ունեցող այս հարցը լուծելու։ Ու հիմա մանդատ չունեցող մի հատ խումբ, որը տվյալ համեմատության մեջ կարելի ասել բանդիտական խումբ։ Դեռևս Սերժ Սարգսյանի ժամանակներից սկսած Լուկաշենկոյի հետ այդ զրույցը բանը, երևի թե ձայնագրությունը լսել եք։ Այդ բանդիտական խումբը հիմա հավաքվել է մեզ ակցում, ձեր ցավը տանեմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Մարդուն Հայաստանի Հանրապետության, որ ով ուզում է երջանիկ ապրի, ով ուզում է իր հասկացած ձևով ապրի,
ով ուզում է որ իր երկրի ռեսուրսը հանքերը իրան ծառայեն, իր երկրի տարածքը տարանցիկ ուղի հանդիսանա եւ տնտեսական շահույթ բերի իր անձնական երջանկության համար։ Ով ուզում է ոչ թե օթաչու մատաղանի, այլ անօթաչու թրծող սարք, հասկանում եք։ Ով ուզում է իր մոտ մարդու կյանքը այնքան թանկ լինի, որ բեսպիլոտնիկից թանկ լինի։ Եվ որ մարդու կյանքը ավելի էժան է, քան անօթաչու թռչող սարքը, բնականաբար անօթաչու թռչող սարքը չեն առնում, խնայում են, մարդու կյանքն են 5000-ով կոտորում։ Բայց եթե մի մարդու կյանք ավելի թանկ լիներ, քան այդ բեսպիլոտնիկը, մենք մի մարդու փոխարեն պետությունը ուզած-չուզած կգնար բեսպիլոտնիկ կառներ, կգտներ մի տեղից, չգտներ էլ սուսպուս կգնար եւ այդ 5 շրջանը կհանձներ առանց կորուստների, որտեղ մարդու կյանքը 5000 հոգի հնարավոր չէր մարսել, իսկ հիմա իրանք մարսում են։ Ոչ այսօրվա Թուրքիան, ոչ Ադրբեջանը, ոչ Ռուսաստանը թող չլինեն այնքան հզոր երկիր, ինչպիսի Սովետական միությունն էր։ Բայց եթե երկիրը կայսրություն կլինի դա, թե չգիտեմ կլինի փուճուրիկ մի հատ քաղաք-պետություն, եթե երկիրը մարդակենտրոն չի, եթե երկրի հիմքում երջանիկ քաղաքացին չի, որը ստեղծում է հավելյալ արժեք, ստեղծում է բարիք, ստեղծում է պաշտպանություն, ազգային անվտանգություն, կրթություն, առողջապահություն, այս բոլորը ստեղծում է քաղաքացին, երջանիկ քաղաքացին։ Ես ձեզ ավելին ասեմ, անգամ անասնապահության մեջ կենթանին ստրեսային կյանքով ապրում թե չէ, դա ազդում է իր թե կաթի որակի, թե իր մսի որակի վրա։ Ուր մնաց բանական էակի հոգեբանական վիճակը, բարօրությունը, ինչքան է ազդում իր աշխատունակության, կոպիտ ասած պրոդուկտիվության վրա, հա, բարիք ստեղծելու տեսանկյունից։ Ուրեմն սովետական միությունը քանի որ մարդակենտրոն չէր, սովետական միությունը քանի որ մարդակենտրոն չէր, կործանվեց, պարտվեց սառը պատերազմում, պարտվեց այն երկրներին, որտեղ մարդը բարձրագույն արժեք էր, գոնե հրճակված եւ առավելագույնս այդ երկրները ձգտում էին այդ իդեալին, այսինքն լիքը թերություններով հանդերձ, նրանք ձգտում էին այդ իդեալին, որ մարդը բարձրագույն արժեք է։ Հիմա Ադրբեջանն էլ, Ռուսաստանն էլ, որոշ չափով նաեւ Թուրքիան ուզեն չուզեն երկրորդ պարտությունն են կրելու սովետական միությունից շատ ավելի կործանարար։ Մեր կործանումը էլի եմ ասում դրանից եղավ որ մարդակենտրոն չէինք, որ արժեքների առանցքում մարդը չէր դրված։ Հասկանում եք, դրա համար մենք մարդուն պահեցինք, բեսպիլոտնիկ չառանք ու զոհեցինք այդ մարդուն։ Եթե մարդը լիներ բարձրագույն արժեք, մարդու փոխարեն կլիներ տեխնիկան, ռոբոտը, հասկանում եք, հրթիռը, ու կգտնեինք մենք այդ ֆինանսները, կամ եթե չգտնեինք, ալտերնատիվ լուծումներ մենք կգտնեինք։ Ոչ Ռուսաստանը այսօր, ոչ էլ Ադրբեջանը մարդակենտրոն չեն։ Եվ նրանք վաղ թե ուշ պարտվելու են։ Մեզ չպարտվեն, իրենց ուրիշ մրցակցի են պարտվելու։ Աշխարհում այդպես է, միշտ կգտնվի մրցակից, հակառակորդ։ Պարտվելու են այնքան ժամանակ, քանի մարդը բարձրագույն արժեք չի այդ երկրների համար։ Ես կոչ եմ անում լինել մարդակենտրոն, արժեքների արժեք հրճակել մարդ արարածին, մարդու երջանկությունը, արդարության զգացումը, նյութական մինիմալ պաշտպանվածությունը, նվազագույն նյութական պաշտպանվածությունը։ Հասկանում եք, սա կանենք, մենք կհաղթենք, այսինքն կհաղթենք ժամանակին, կանցնի եւս 100 տարի մենք կլինենք, մեծ կլինենք սահմանով, փուճուր կլինենք, մենք կլինենք, իսկ իրանք կամ կդառնան մեզ պես, կսովորեն մեզանից ու մյուսներից, կամ կոչնչանան։ Այդ համակարգերը, ռեժիմները գոյության շանս չունեն։ Նրանք ընդամենը երկարաձգում են իրանց այդ բռի, մարդասպան, հասկանում եք, ընթացքը, բայց դա հավերժ չի կարա լինի։ Դա անվերջ չի կարա լինի։ Եվ իմ կոչը էդ է վերադառնալ մարդու անձնական երջանկությանը, իսկ եթե քո երկրում 3 միլիոն մարդ երջանիկ է, քո երկիրը, քո ազգը երջանիկ է։ Իսկ եթե 3 միլիոն մարդ դժբախտ է, դու հա պլակատների վրա գրի, որ սա երջանիկ երկիր է, սուտ է դա, սուտ։